Իսկ այս պահին որպեսի ոչ ոք չհոգնի, եկեք մենք արագ ներկայացնենք երգչուհին։ Երգը մեղեդային է, երգը լիրիկական, հաճելի ստեղծագործություն է, բայց վերնագիրը այսպես է, հոգնել եմ։ Դե յուրաքանչյուրիս հետ էլ լինում է, երբեմն թևաթափ ենք լինում ու մտածում ենք Աստված իմ ուշ կգտնենք նորից պայքարելու ու նոր օրվա ընթացքում հաղթանակ ունենալու համար։ Կգտնեք անպայման այդ ուժը, ծափարեք ինքներդ ձեզ նախ, ավելի բարձր։ Եվ իմիջիայլոց ասեմ, որ երբ հեղինակին են հարցնում, ինչու ես հոգնել, նա ասում է, հարցրեք երգչուհին, ու նույնը հակառակը։ Ու այսպես անվերջանալի շարք։ Դիմավորում ենք Լիլուին, երկը կոչվում է, հոգնել եմ ձեր ծափահարությունները։ Բարի երեկո։ Ձեր ներողին, գերացիկ կատարման համար, իսկ մենք վերադառնում ենք շարունակում ամերգային ծրագիրը։